Ողջունենք ենք այստեղ Անահիտ Սիմոնյանին եւ նրա որդուն Արման Հակոբյանին։ Բարև ձեզ։ Անահիտ, ինչպես ես վերաբերվում այն մտքին, որ ասում են չուտես գլխից կլցնեն։ Ուտի ժամանակ վախացել են դեռ շատ արտասահմանում, երբ որ Արմանին ասեն, թե քեզ հարցա, ասեն քո քույրիկն է, ասում դե մի ասա, որ մամատ եմ, ասա քույրիկդ եմ։ Ցախ չգիտեմ, չեմ հասկանում, թե ճամփանից ուր է տանում։ Համ ջան մի երկել։ Այս երկը շատ ծեծ։ Օդագարի ծառվածա։ Այդ ոչինչ, լավ, հա։ Բանա։ Քելիչը։ Ահուհաց, այսօր Armenia TV-ի եթերում։